Բարև ձեզ։ Ուղիղ մեկ շաբաթ առաջ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ նստացույց է սկսում, ավելի ճիշտ միանում է արդեն սկսված համաժողովրդական շարժման ընթացքում ձևավորված նստացույցին։ Այսօր էլ նախագահը ասուլիսի է հրավիրել և միջազգային ուսփյուռքի մամուլի ներկայացուցիչներին, հարցերին կպատասխանի իր նստավայրի դիմաց Ստեփանակերտի վերածնդի հրապարակում տեղադրված վրանից։ Պարոն նախագահ, առաջարկում եմ ձեր մուտքի խոսքը, հավանաբար մինչև ասուլիսը ասելիք կունենաք։ Նախ ուզում եմ ողջունել և շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին։ Իրականում մեզ համար կարևոր է այս օրերին սատարել, պաշտպանել և ամենակարևորը ներկայացնել միջազգային հանրությանը այն պրոբլեմը, որը մենք ունենք։ Ես ծանոթագրական խոսքս կբաժանեմ երեք հիմնական մասի. Լեռնային Ղարաբաղի Արցախի շրջափակում, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի միջև հակամարտություն և միջազգային հանրությունից ակնկալիքներ. 225 օրյա շրջափակում ու 40 օրյա պաշարում. Արդեն ներկայացվել Արցախի շրջափակման ու նախապատմություն համատեքստը։ Հստակ է, որ Ադրբեջանը միջազգային անպաշտպանության պայմաններում շարունակաբար խստացնում է Արցախի ժողովրդի դեմ իրականացվող բռնաճնշումները էթնիկ զտման անթաքույց նպատակով և էթնիկ ատելության ու խտրականության քաղաքականության հիմքով։ Այս ընթացքում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը և Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ընդունել են իրավական և քաղաքական պարտադիր ուժ ունեցող վճիռներ Լաչինի միջանցքով մարդկանց, մեքենաների և բեռների անխափան երկկողմանի տեղաշարժի ապահովման վերաբերյալ։ Բացի այդ, Եվրոխորհրդարանը, Եվրոխորհրդի խորհրդարանական վիաժողովը, տարբեր պետությունների օրենսդիր և գործադիր իշխանությունները, հեղինակավոր միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները հստակ պահանջներ և կոչեր են ուղղել Ադրբեջանի իշխանություններին դադարեցնել Արցախի շրջափակումը և զերծ մնալ ուժի կիրառումից կամ դրա կիրառման սպառնալիքներից։ Այնուամենայնիվ, Ադրբեջանը ոչ միայն անտեսել է դատարանների որոշումներն ու միջազգային հանրության պահանջները, այլև գնալով ընդլայնել և խորացրել է շրջափակումն ու ռազմական սպառնալիքները։ Շրջափակման նպատակները. Արցախի շրջափակման միջոցով Ադրբեջանը հետապնդում է մի շարք նպատակներ, այդ թվում երկարաժամկետ ձերբազատվել Արցախի ժողովրդից, իրականացնելով Արցախի ամբողջական էթնիկ զտում և ուժի միջոցով փակել հակամարտության էջը։ Միջնաժամկետ, բռնի կերպով հպատակեցնել Արցախի ժողովրդին, կազմականդել Արցախի Հանրապետությունը և դրա դիմադրողականության համակարգերը, Արցախի բնակչությանը մղել արտագաղթի։ Կարճաժամկետ, Արցախի ժողովրդին ենթարկել հոգեբանական ահաբեկչության, մշտական վերահսկողություն սահմանել Արցախի մուտքի և ելքի հանդեպ, ստեղծել անտանելի պայմաններ Արցախում ապրելու համար, փորձարկել և հատել հայկական կողմերի կարմիր գծերը, հեղինակազրկել անվտանգության և կայունության միջազգային և տարածաշրջանային երաշխիքները։ Շրջափակման հետևանքները. Շրջափակման հետևանքով մենք այսօր գտնվում ենք հումանիտար աղետի պայմաններում, որը դրսևորում է կյանքի բոլոր ոլորտներում. Սննդից մինչև առողջապահություն, գյուղատնտեսությունից մինչև կրթություն, արդեն արձանագրում ենք շրջափակման ուղղակի և անուղղակի հետևանքով մարդկային մահեր, նորածին երեխաներից մինչև տարեց քրոնիկ հիվանդներ։ Սննդի մեծ ուղղություն կա, քանի որ շրջափակումից առաջ Արցախում օգտագործող սննդի մոտ 90% ներկրվում էր Հայաստանից։ 40 օր ոչ մի կիլոգրամ սնունդ չի մտել Արցախ, իսկ տեղական սահմանափակ արտադրանքը և դրա մատակարարումը մեծապես տուժել են վառելիքի և անհրաժեշտ նյութերի բացակայությունից։ Վառելիքի ու այլ անհրաժեշտ նյութերի պարագաների գրեթե բացակայության պատճառով չեն կատարել գյուղատնտեսական աշխատանքների 80%-ը, նույնիսկ հացահատիկի բերքահավաքը կազմակերպել է խիստ մասնակի ծավալներով, դադարել են նույնիսկ շրջափակման ընթացքում մասնակիորեն գործող տնտեսական ձեռնարկությունները, գրեթե ամբողջությամբ դադարել է հանրային տրանսպորտը, խիստ դժվարությամբ են աշխատում առողջապահական ու այլ առաջին անհրաժեշտության ծառայություններ։ Առողջապահական համակարգում տարբեր դեղատներում սպառվել են դեղերը,
մնացած մասը հասնում են ծայրահեղ սահմանաչափի, ռիսկի տակ դնելով մարդկանց կյանքն ու առողջությունը, կրկնապատկվել են չծնված ու նորածին երեխաների մահվան բարդություններով ծնվելու դեպքերը, հղիների շրջանում սակավայրունությանը հասել 90%-ը, դադարել են բոլոր պլանային հետազոտություններն ու վիրահատությունները, հարյուրավոր բուժառուներ չեն կարողանում մեկնել Հայաստան ու արտասահման բուժման նպատակով։ Էլեկտրամատակարարման ամենօրյա խափանումների ու անհրաժեշտ սպասարկման բացակայության պատճառով շարքից դուրս են գալիս բժշկական կարևոր սարքավորումները։ Ջերուցման ու սննդի խնդիրների պատճառով տարբեր ժամանակահատվածներում լրիվությամբ կամ մասնակի փակվել են դպրոցներն ու մանկապարտեզները։ Արդեն 196 օր է, ինչ Ադրբեջանը խափանում է Հայաստանից Արցախ էլեկտրամատակարարումը, ինչի հետևանքով առնվազն 6 ժամ անջատումներ են ունենում։ Իսկ գազը արդեն 158 օր դադարել է մատակարարվել։ Մասնավոր հատվածում փակվել են բոլոր արտադրամասերը։ Շրջափակման գնահատականները։ Ադրբեջանը միտումնավոր կերպով ստեղծում է Արցախի ժողովրդի համար կյանքի այնպիսի պայմաններ, որոնք ուղղված են Արցախի ժողովրդի լրիվ կամ մասնակի ոչնչացմանը։ Միջազգային իրավունքը որակում է նման քաղաքականությունը որպես ցեղասպանություն և պարտավորությունը միջազգային հանրության բոլոր պետություններին քայլեր ձեռնարկել, կանխարգելու ցեղասպանության հանցագործությունը։ Ադրբեջանի պնդումները, թե Արցախը հանդիսանում է իր ներքին գործ, հիշեցնում է նացիստական Գերմանիայի ղեկավարության արդարացումները, Նյուրնբերգյան դատավարության ժամանակ, երբ զանգվածային սպանությունները նույնպես որակում էին որպես ներքին գործ։ Քաղաքակիրթ միջազգային հանրությունը չընդունեց նման արդարացումները և մերժեց ներքին գործերի պատրվակով մարդու իրավունքների զանգվածային խախտումները իրականացնելու իրավունքի գոյությունը։ Միջազգային հանրության կողմից վճռական գործողությունների ուշացումը օր-օրի մոտեցնում է անդառնելիության կետը։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտություն։ Հակամարտությունը չի կարող համարվել լուծված, քանի դեռ չեն լուծվել դրա հիմքում ընկած քաղաքական հիմնախնդիրները։ Այն է Արցախի ժողովրդի անվտանգության և իրավունքների ներառյալ ինքնորոշման իրավունքի ճանաչման ու պաշտպանության հետ կապված խնդիրները։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ եմ համարում ընդգծել, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը պետք է կարգավորի բանակցությունների միջոցով։ Արցախի Հանրապետությունը միշտ բաց եղել Ադրբեջանի հետ բանակցությունների համար, հասնելու հակամարտության հավասարակշռված, արդար և արժանապատիվ կարգավորման։ Ելնում ենք նրանից, որ բանակցությունները պետք է անցկացվեն համապատասխան մանդատով որոշված, համաձայնեցված միջազգային ձևաչափի շրջանակներում։ Դա թույլ կտա ապահովել միջազգային հանրության գործու մասնակցությունը բանակցային գործընթացին և դրա լեգիտիմությանը։ Բանակցությունները պետք է հիմնված լինեն երկու կողմերի տարաձայնությունները բարեխղճորեն կարգավորելու անկեղծ ցանկության վրա։ Դա չպետք է ցուցադրական բնույթ կրի կողմերից մեկի կամքը մյուսին պարտադրելու նպատակով։ Բանակցային գործընթացի շրջանակներում միջազգային հանրությունը պետք է երաշխավորի, որ ուժի կամ ուժի սպառնալիք չի կիրառվի։ Անհրաժեշտ են նաև միջազգային երաշխիքների գործուն մեխանիզմներ, որոնք կապահովեն կողմերի ստանձնած պարտավորությունների կատարումը։ Զարյաշչյան կարևոր է կողմերը զերծ մնան միակողմանի պարտադրանքի միջոցների կիրառումից, ներառյալ քաղաքական, ռազմական և ցանկացած այլ ճնշման միջոցները։ Բանակցությունների նպատակը պետք է լինի ոչ թե վերջնագրի օրինականացումը կամ պարտադրումը, այլ համագործակցության մթնոլորտի ձևավորումը։ Մարդկանց տառապանքներին առևտրի առկա դարձնելը անթույլատրելի է։ Արցախի տրանսպորտային և էներգետիկ շրջափակումը, որի նպատակը նրա ժողովրդին առավելագույնս զրկանքների ենթարկելն է, պետք է անհապաղ և անվերապահորեն դադարեցվի համաձայն միջազգային դատարանների որոշումների և արդարության սկզբունքների։ Շրջափակման դադարեցումը և մարդկանց տառապանքների թեթևացումը
անհրաժեշտ նվազագույն նախադրյալներ կստեղծեն բանակցություններ սկսելու համար եւ առավել բարենպաստ պայմաններ կձևավորեն բովանդակալից քննարկումների համար։ Բանակցությունների գործընթացի հիմքում պետք է բացառապես լինի միջազգային իրավունքի նորմերն ու համընդհանուր արժեքները, ինչպիսիք են արդարությունը, արժանապատվությունը եւ իրավահավասարությունը։ Ցանկացած արհեստական սահմաններ, որոնք կարող են կանխորոշել բանակցությունների արդյունքները, պետք է բացառվեն։ Կարևոր է ընդգծել, որ խաղաղ գործընթացի առանցքային հարցերից մեկը եղել եւ շարունակում է մնալ Արցախի կարգավիճակի հարցը, որը միջազգային իրավունքի տեսանկյունից շարունակում է մնալ չլուծված։ Մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ ցեղասպանության կանխարգելման անհրաժեշտությունը անառակելի հիմքեր են ապահովում արտաքին ինքնորոշման ապահովման ու ճանաչման համար, անջատում հանուն փրկության կոնցեպտի հիման վրա։ Այդ սկզբունքն իր կարևոր տեղն է ունեցել 1991 թվականին, երբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Շահումյանի շրջանի խորհուրդները, որը հրճակել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, միջազգային իրավունքի եւ ԽՍՀՄ-ի օրենսդրության հիման վրա։ Միջազգային հանրությունից ակնկալիքները։ Հաշվի առնելով առկա ծանրագույն վիճակը եւ ահագնացող սպառնալիքները մեր ժողովրդի ֆիզիկական գոյության դեմ, այսօր Արցախը հայտարարում եմ աղետի գոտի, ակնկալելով միջազգային հրատապ արձագանք եւ անվտանգային քաղաքական ու հումանիտար աջակցության միջազգային հանրությունից կոլեկտիվ եւ անհատական կերպով։ Արցախն այժմ աշխարհում միակ տարածքն է, որը գտնում է լիակատար մեկուսացման ու պաշարման մեջ առանց որևէ հումանիտար օգնության եւ միջազգային ներկայության։ Եթե նույնիսկ աղետի գոտի հայտարելու պայմաններում միջազգային հրատապ աջակցություն չլինի, ապա Արցախը կարելի է հանգիստ կերպով համարել որպես համակենտրոնացման ճամփար իր բոլոր հետևանքներով հանդերձ։ Նամակներ եմ հղել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահներին, որոնք նաև հանդիսանում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ, ինչպես նաև ՄԱԿ-ի գործակալություններին, մանրամասն նկարագրել Արցախում տիրող հումանիտար իրավիճակը եւ պահանջելով իրականացնել գործուն քայլեր իրավիճակին համարժեք արձագանքելու համար։ Հասունացել է միակողմանի քայլեր ձեռնարկելու պահը, որպես զանգվածային հանցագործությունը կանխելու վերջին միջոց։ Իհարկե, առաջին հերթին 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության կողմերից ու հատկապես Ռուսաստանից ունենք պահանջներ, կատարելու անվտանգային երաշխավորի պարտականությունները։ Իսկ հատկապես Հայաստանից էլ պահանջում ենք զերծ մնալ Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու որևէ հայտարարությունից ու գործողություններից, հարգելով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Պահանջում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից իր մանդատի եւ պարտավորությունների շրջանակում վճռական քայլեր ձեռնարկել կանխարգելու Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպան քաղաքականությունը եւ ապահովել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի Լաչինի միջանցքի բացման որոշումների կատարումը։ Այս կապակցությամբ հրատապ եմ համարում միավորված ազգերի կազմակերպության, նրա ողջ համակարգի ու գործակալությունների ներգրավվածությունը, որոնք հատուկ լիազորված են գործել հումանիտար ճգնաժամների իրավիճակներում։ Պահանջում եմ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարից դրսևորել բարոյական եւ քաղաքական պատասխանատվություն եւ առաջնորդություն միջազգային հանրությանը զգուշացնելու Արցախի ժողովրդի ծանր վիճակի մասին։ Պահանջում եմ պարոն Գուտերեշից առանց ապաղելու եւ առանց վարանելու գործի դնել ՄԱԿ-ի համակարգը այս ճգնաժամը լուծելու համար։ Ես պատրաստ եմ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին պարոն Գուտերեշին անձամբ ներկայացնել Արցախում տիրող հումանիտար իրավիճակը առցանց ձևաչափով։ Պահանջում եմ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հումանիտար հարցերով, ինչպես նաև քաղաքական ու խաղաշինության հարցերով տեղակալներից գործել հիմա, բարձրաձայնել Արցախում ճգնաժամի մասին եւ պահանջել միջազգային հանրության կողմից անհապաղ ջանքերի գործադրումը
Արցախում ՄԱԿ-ի մուտքի մանդատ տալու եւ ներկայության համար։ Պահանջում եմ UNICEF-ի, ՄԱԿ-ի Պարենային Համաշխարհային ծրագրերի, ՄԱԿ-ի Բնակության Հիմնադրամի գործադիր տնօրեններից, Առողջապահության Համաշխարհային Կազմակերպության գլխավոր տնօրենից հետևել իրենց մանդատին ու պարտականություններին։ Պահանջել իրենց ներկայությունը Արցախում, Արցախի ժողովրդին տեղում հրատապ ու նաև շարունակական օգնություն ցուցաբերելու նպատակով։ Այսօր ցեղասպանությունների եւ այլ զանգվածային հանցագործությունների կանխարգելումը միջազգային հանրության կողմից ստանձնած պարտավորություն է։ Անընդունելի է, որ ցեղասպանության կանխարգելման պարտավորությունը արտահայտի միայն կողմերի բանակցային սեղանի շուրջ նստեցնելու պատրաստակամությամբ։ Միջազգային հանրությունը եւ առաջին հերթի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որին անդամակցում են նաեւ ԵԱԿ, Մինսկի խմբի 3 համանախագահ երկրները եւ որը պատասխանատու է միջազգային խաղաղության եւ անվտանգության համար, այդում զանգվածային հանցագործությունների կանխարգելման համար, դիրապետում է թե մանդատով, թե անհրաժեշտ գործիքակազմով, թե պարտավորությամբ կասեցնելու Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Վերջի վերջո Ադրբեջանի միջազգային անպաշտպանությունը պետք է մեկ օր կասեցվի, այլապես այն ծնելու է նորանոր դաժանագույն հանցագործություններ, որոնց շեմին են գտնվում այժմ մենք։